Բացվեք էլի, ժողովուրդ։ Բացվեք, թեմա է։ Թեմա չի, ձեր պահվածքն է։ Ահա, հարց չկա։ Ձեր համար է թեմա։ Իմ համար։ Բա թեմա չի ձեր համար։ Չգիտեմ, ցանկացած տղայի համար այդ պահվածքը թեմա Ո՞ր կլիներ։ պահվածքը։ Ձեր պահվածքը, հեսա կդնեմ, կտեսնեք։ Մի դրեք տեսնենք, էլի։ Խնդրեմ։ Հենց հիմա թող ավարտի։ Լրագրողներին հայհոյում եմ։ Այո, լրագրողներին հայհոյում եք դուք։ Բարի, խնդիր չկա։ Մի վայրկյան։ Բայց նես պայք, որ լսվի, էլի։ Հա, սպասեք։ Սպասեք, սպասեք։ Ժողովուրդ, մի հատ էս ինտերնետը նայեք, էլի։ Մի վայրկյան, հենց հիմա կդնեմ։ Գյումրու ընտրությունների կոնտեքստում ես եմ այսօր աստղ, էլի, համար 1։ Չէ, բայց Բայց ինչ կա Գյումրու ընտրությունների հետ կապված։ Լավ է, ՀՊ-ի համար լավ արդյունքներ է։ Մի հատ Ո՞ր լսեք։ արդյունքը։ Մի հատ լսեք, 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 լսեք։ Այո, ապա չէ, լսեք, չէ, լսեցրեք մարդկանց։ Մարդիկ պիտի գնահատական տան։ Մարդիկ լսում են, կա, դուք լսեք։ Հա, չէ։ Դուք լսեք, նոր կասկած։ Չէ, չէ, դրեք այդտեղ, չեմ կասկածում։ Լսեք, Թող մարդիկ լսեք։ լսեն։ Չէ, դուք պիտի լսեք ձեր Մի դրեք բառապաշարը։ ականջիս մեջ, էլի Դուք պիտի խնդրում եմ լսեք։ ձեզ։ Ես իրավունք չունեմ ձեր ձեռին կպնեմ հիմա։ Բայց կպտում եք։ Ես ինչ-որ նկարի դստե, ով չկա հրապարակի էլի, իրա բերան։ Այդ ես հայհոյում էի, Բա ինչ էիք անում։ բայց Բա ինչ էիք անում։ դու էր արանքը։ Չէ, լուրջ էլի, ձեր ընտանիքի անդամների հետ մեկը տենց խոսար, ինչ կանեիք։ Փողոցում ձեր ընտանիքի անդամների հետ մեկը տենց խոսար, ինչ կանեիք։ Քո հետ ամեն ինչ նորմալ է հիմա։ Ձեր հետ ամեն ինչ նորմալ է։ Իմ հետ ոչ։ Ասեմ խի։ Ինչի։ Ես ասենք դու ինչ ես խոսում հիմա իմ հետ։ Ես ձեր արարքի մասին եմ Ես խոսում։ լրագրողներին վիրավորել եմ։ Բայց վիրավորանք չի։ Ձեր շրջապատում հայհոյանքը ի՞նչ է, կոմպլիմենտ։ Իմ ընտանիքը ինչ կապ ուներ հետը, որ դու իմ ընտանիքն ես խառնում այդ Բայց կոնտեքստի մի մեջ։ վայրկյան, այդ մարդիկ էլ են, չէ՞, Ինչ ընտանիքի ես անդամ։ խոսում դու հիմա։ Այդ Ինչ ես այդ մարդիկ, ում դուք խոսում։ հայհոյել եք, ընտանիքի անդամ չեն։ Չէ, չէ, մի հատ հանգստացի մի հատ։ Մանդատը վայր եք դուք դնելու ձեր պահվածքի Ինչ? համար։ Դուք մանդատը վայր եք դնելու Ես ձեր մանդատս պահվածքի համար։ կարող ես հիմա Դե սպասենք, հենց հիմա հրաժարվեք ձեր մանդատից։ Ինչի համար։ Որովհետև բարոյական բոլոր նորմերով եւ որպես պատգամավոր նաև պարտավոր եք ձեր մանդատը Անի վայր ջան, բարոյական տես մի վայրկյան էլի, ներողություն, բարոյականության տեսանկյունից, Անի ջան, հենց հիմա բարոյականության սահմանները դուք եք խախտում, հիմա այդ թվում նաև որպես լրագրող։ Ինչը, որ պահանջում եմ ներողություն խնդրեք իմ գործընկերներից, Ինչի համար։ հայհոյելու համար ինչի համար։ Ո՞մ հայհոյել։ Ես դրեցի, դուք լսեցիք։ Ինչ եմ լսել ես։ Դուք լսեցիք ձեր հայհոյանքը։ Հələ մի հատ եք դրեք։ Լավ էլի։ Փոխանակ ներողություն, այդքան Անի ջան, մի հատ հələ մի հատ մի վայրկյան, էլի խնդրում եմ, հասկացանք։ Բայց հասկանում եք, որ դուք ինձ անհարմար դրության մեջ եք դնում։ Հիմա այսքան կամերայի հանդեպ թողեք, ես խոսում եմ այս մարդկանց հետ։ Պարոն Ղալումյան, ախր ձեր Հիմա եթե ես շրջապատը սխալ ինչից կլեմ, եք զարմանում, ինչից եք զարմանում, ձեր շրջապատը, Ձեր ԿՊ-ն, սա ԿՊ-ն է, ԿՊ-ն է։ ԿՊ-ն է, պարոն Ղալումյան, դուք գնացեք, էլի խնդրում եմ ձեզ։ Պարոն Ղալումյանի խոսացեք հիմա։ Չէ, դուք պիտի ձեր արարքի համար ներողություն խնդրեք։ Հա, հա, հա։ Մանդատը դուք վայր եք դնում։ Մի հատ, մի վայրկյան, էլի սպաս, ինչ եք անում, դուք ինչ եք սարքել այստեղ։ Դուք հասկանում եք, դուք ավելի վատ բան եք սարքում, քան թե այս մարդիկ են անում։ Իրանց խաղն եք խաղում հենց հիմա։ Բոլորդ։ Անի ջան, մի հատ էլ ասա։ Մի հատ էլ եմ ասում, նախ ներողություն խնդրեք, պարտավոր եք որպես պատգամավոր առաջին հերթին ներողություն խնդրել, Բարձր, բարձր։ որպես տղա պարտավոր եք ներողություն Մի խնդրել, վայրկյան։ մանդատն էլ վայր պիտի դնեք։ Մի վայրկյան, մի Մանդատն էլ մի վայր վայրկյան, պիտի դնեք։ պիտի կողմնորոշվես։ Ասեցի, այդ երեքը միասին պիտի անեք։ Այդ սաղ միանգամից իրար հետ։ Հա, սաղ միանգամից իրար հետ, այդ հայհոյելը Էսա գիտեք, դրա հետևանքները չգիտեք։ 26-ին իշխանությունը փոխվել է, էլ խեմ ես մանդատս վայր դնում։ 26-ին իշխանությունը դրա համար եք խմած։ Խմած ինչ կապ ունի։ 26-ին իշխանությունը Ասենք փոխվելու ինչ ես է, ինձ դու ինձ դրա ասում։ համար եք Դու խմած։ ինչ ես խոսում իմ հետ հիմա։ Ինչի համար։ Դուք Ինչի համար ես ասեցիք, խոսում հարցնում եմ։ այդքանը։ Բա ինչ ասեմ։ Ինչի համար ես դու այդքան բանը անում։ Ուզում եմ հասկանամ տրամաբանությունը քո արածի, էլի։ Հա, դուք բայց Ուզում եմ հասկանամ տրամաբանությունը։ Էդա ճշմարտությունը քո արածի կոնտեքստում որպես տղա։ Դրանից եք տխուր, դրանից Մի եք արա։ տխուր։ Մի րոպե, դուք պատգամավորին հարվածում եք, անձեռնմխելիություն ունի։ Լավ, խուլիգանություն ես անում, արդեն լուրջ եմ ասում։ Մի արա, մի արա, մի արա, հա, ինձ բռնել են, ոչինչ։ Չէ, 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 մենք վաղը շարունակենք։ Եթե կարիք լինի, եւ պարոն Գաբրիելյանը կխնդրի, եւ մի արա։ Եւ պարոն Գաբրիելյանը կխնդրի, բայց հիմա եկեք Անի, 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 մի արեք, մի արեք, մի խանգարեք։ Անի, Անի, տգեղա, պրոստը տգեղա, քո արածը, պրոստը տգեղա, պրոստը տգեղա քո արածը։ Ինչն է իմ արածը Պրոստը տգեղ։ Ձեր արածը տգեղ է։ տգեղ չի, իմ արածը տգեղ է։ Պրոստը տգեղ է։ Всё։ Այդքան ուժ գտեք։ Անի ջան, վաղը կլինի Այդքան ուժ Ի տարբերություն ուրիշների։ Այդքան ուժ գտեք ձեր մեջ, ներողություն խնդրեք ձեր արարքի համար։ Որ արարքի համար։ Դուք պատկերացնում եք, ասում եք 26-ին չեք լինի իշխանության, բա 26-ին չեք լինի իշխանության, փողոց դուրս Անի, դու խառն ես լրիվ։ Ձեր արարքի համար ձեր Մեջտեղի։ Վաղը, վաղը։ Վաղը, Անի ջան, վաղը, վաղը, ազգային ժողովում է, միշտ կարակ իրան մոտ։ Ճանապարհ տվեք, մենակ դուք եք անցնում, ինչ եք անում։ Ինձանից հեռու, հեռու ինձանից ասեցի։ Մետրերով հեռու ինձանից։ Հիմա դու ավելի վատ, հիմա դու ավելի, հիմա դու ավելի վատ։ Իմ իրավունք է, սա տղամարդու իրավունքն է, լրագրողին Չենք շարունակում, չենք շարունակում, չենք խոսում։ Մի վայրկյան խնդրում եմ, էլի։ Ընկեր, կնի գնանք սաղստուց հիմա։ Որ ես մարդը լրագրող իր հարցեր է տալի, վատ եմ պատասխանում, ճիշտ եմ պատասխանում, ինչ կապ ունի։ Խմած եմ, խմած չեմ։ Փողոցից դուրս եկեք, Քեզ բան։ Մի հատ հանգստացի, դու էլ գնա այն քո գործից կա պիստուց։ Փողոց վիճակում։ Փողոցից դուրս եկեք, փողոց։ Հա, էդ եմ անում իրական, ես եմ ռեգուլյորով անում։ Էլի եմ կրկնում, ներողություն չեք խնդրում։ Եկեք փողոցից դուրս, պարոն։ Հա, էդ եմ, լրիվ էդ եմ անում։ Ներողություն չեք խնդրում։ Լրագրողներից ում հայհոյել եք, հանրությունից ով այդ հայհոյանքները լսել է, քիչ առաջ ստիպված եղանք դնենք, որ դուք էլ լսեք, ևս մեկ անգամ մենք լսենք։ Բռնի գնաք դուք սաղդ են կոմի վրա։ Բռնի դուք գնաք սաղդ են կոմի վրա։ Մի հատ։ Ընդհանրապես բոլորով։ Ես կորոշեմ ինչ եմ խոսում, ինչ չեմ խոսում։ Հիմա Անի ջան։ նախ ինչու այդքան ձեր մեջ չեք գտնում, որ ներողություն խնդրեք։ Մանդատը վայր կդնեք ես ամենից։ Դու ուզում ես հենց հիմա տամ ձեռդ գնաս։ Մանդատը ինձ պետք չի, բայց մանդատը դուք Ինչ պիտի ես վայր ուզում դնեք։ հիմա։ Մանդատը պիտի վայր Անկապ դնեք։ բաներ ես անում, հասկանում ես։ Անկապ բանը ո՞րն է։ Անկապ բաներ Անկապ ես բանը անում։ ո՞րն Անի, է։ լուրջ անկապ բաներ ես անում։ Իմ գործընկերների մասին եմ հարցնում, անկապ բան է։ Անլուրջ բաներ ես անում, անիմաստ բաներ ես անում։ Լուրջ, ասենք, քեֆը լավ մարդուն հիմա բռնել ես, քո մոմենտով տես թեմա ես եփում, յանի վրոջը ինչ է։ Բայց մի վայրկյան, այդ քեֆը Վրոջը ինչ էլի։ Եթե ձեր քեֆը լավանում է ու սկսում եք հայհոյել, ուրեմն դուք Ոնց հայհոյել, սուտ ես ասում հիմա, Ես կներես։ ես տեսանյութը դրել եմ, Բան Հակոբյան, կլի տեսանյութը գնանք դրել այն եմ։ կողմի վրա։ Ես իմ Իրար հետ տեսանյութը ես նայենք ես եմ պրոբլեմի մեջ Չէ, չէ։ ընկնելու ձեր տրամաբանության։ Տեսանյութը նայենք Ես իմ պրոբլեմի տերն եմ։ Դու գնացեք սաղդ այն կողմի վրա, թող ես այդ մարդկանց հետ շփվեմ։ Մեքենայի տակ կընկնեք։ Սխալ, ճիշտ, ես կշփվում եմ։ Դուք խի խառնում, հասկանում եք, դուք ավելի շատ Մտածում եք- ինձ վատություն եք անում։ Ճանապարհին Յանի ինչ։ Յանի ինչ էլի, դուք ինչ եք անում, դուք հասկանում եք, դուք ավելի վատ բան եք անում հիմա, իմ համար։ Հիմա Անին, հա։ Անին ինչ, Անին ինչ։ Մեր ընկերին, հա, սա գիտեն ոնց է, ինչ բան, դուք կողից գալի, Յանի ինձ բռնում եք Անի ձեռից։ Ինչի համար։ Անին ձեր ընկերը երբեք չի եղել, չի էլ լինելու։ Անին չի կարող ձեր նման մարդկանց ընկերը լինել։ Հա։ Ես չեմ կարող Այսինքն։ Ես չեմ կարող ձեր նման, Այսինքն։ ես չեմ կարող հայրենիք հանձնածների ընկեր լինել։ Ես չեմ կարող Այսինքն։ լրագրողներին, հայհոյողների ընկեր լինել։ Այսինքն։ Այսինքն, հենց այսինքն, ինչ լսեցի։ Ինչ։ Ինչ լսեցի։ Հələ մի հատ է կրկնի այդ ասածը։ Վիլեն, ինչ լսեցիք։ Վիլեն չի, պարոն Գաբրելյան է քո համար։ Ինչ, ինչ։ Չէ, իմ համար արդեն Վիլեն է։ Ոնց արդեն Վիլեն է։ Բա մինչև այդ ինչ էր։ Մինչև այդ գուցե որպես պատգամավոր պարոն Անի ջան, Գաբրելյան էր։ բան չկա քո հետ խոսալու, ամենայն անկեղծությամբ, լուրջ եմ ասում, լուրջ եմ ասում։ Նայ, քո համար այսքան ժամանակ դիմացա ձեն չարենցի, քեզ գնահատականը, ասես ուշադիր նկարի, քեզ գնահատականը տալու է այնուամենայնիվ, հանրությունն է տալու, ինձ ու քեզ, ինձ ու քեզ հանրությունն է տալու, դու չես դատավճիռ կազմողը, քեզ չէ։ Ձեզ ասեցի, պարոն Գաբրելյան։ Մեզ, ինձ։ Տեսեք, դուք նեղվում եք, դուք նեղվում եք քեզից ու դուք նեղվում եք մի վայրկյան, դուք նեղվում եք քեզից ու ձեզից, բայց չեք նեղվում ձեր հայհոյանքից, այդ նորմալ է։ Որ հայհոյանքից։ Ես դրեցի, դուք լսեցիք։ Բա որ ես լրագրողին հայհոյել եմ, դու խես կան ես երկու ժամ աստեղ խոսում։ Որովհետև դուք դրա համար պիտի պատասխան տաք, որովհետև Դու կայնանես պատասխան ես պահանջում ինձանից, նրանց ինչ որ ես չեմ արել։ Մե հրաշալի անձնավորություն ես դու, լուրջ եմ ասում։ Մի իսկականից արա, մի արեք այդ բաները, լուրջ եմ ասում, հերիք ա։ Պարոն Գաբրելյան ձեզնից սաղից 7-ի գիտի, ում եք ոնց ինչ։ Ընկեր, հասկացանք, մի վայրկյան, խնդրում եմ, ինձ մի սովորացրեք։ Ինձ մի սովորացրեք ձևերը լրագրողների հետ շփվելու։ Ես լրագրողների հետ շփվելու ձևը շատ լավ գիտեմ։ Շատ լավ գիտեմ լրագրողների հետ շփվելու ձևը։ Այս ընտրություններն է պրծել է, հասկացանք, որ հիմա սենսացիա ենք բռնել, սենսացիան աշխատացնում ենք, էլ ինչ վատ է։ Չորնի պիար, тоже պիար։ Փաշինյանն էլ ա տենց մտածում։ Չորնի պիար, тоже Անի, իշխան առաջին հերիք է, իշխան առաջին հերիք է։ Ես քեզ պաստվեցի, դու ինձ պաստվեցիր, բայց մի երկարացրա էլ։ Պրծանք։ Իշխան արեցիր, հերիք է։